Առաջիկա օրվա ընթացքում հանրապետությունում սպասվում է առանց ստեղումների եղանակ։ Հունիսի 7-ից 8-ը կեսօրից հետո առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Քամին հարավարևմտյան է 3-ից 8 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը հունիսի 6-ից 7-ը աստիճանաբար կնվազի 3-ից 4 աստիճանով։ Շիրակում գիշերը կդիտվի 16, ցերեկը 32 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը 25, ցերեկը 40 աստիճան տաքություն։